Հովհաննես Ավետիսյան, ծնվել է 1978 թվականին։ 1995-ից մինչև 2000 թվականները սովորել է Երևանի տնտեսագիտական համալսարանում տնտեսագետ ֆինանսիստ մասնագիտությամբ։ 2000-ից մինչև 2002 թվականը ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 2010-ից մինչև 2014 թվականները սովորել է ԱՄՆ-ի Tufts, Georgia-ի Պետ համալսարանում, այնուհետև Harvard-ի համալսարանում։ Աշխատել է ֆինանսների և էկոնոմիկայի նախարարություններում, զբաղեցրել է ղեկավար պաշտոններ։ 2014-ից զբաղվում է փորձագիտական աշխատանքով Եվրոպական Միության և ՄԱԿ-ի ծրագրերում։ Հանրային ֆինանսների կառավարման փորձագետ է։ Տարածված կարծիք կա, ու իմ համար ցավալի է, որ այդ կարծիքը նաև կրկնում են կառավարության մեջ հիմա որոշում կայացնող որոշ մարդիկ, որ եթե Լիդիան Արմենիայի հետ մենք խնդիրներ ունենանք, խնդիրներ մասնավորապես, եթե փորձենք լիցենզիայից ձեռքել գործունեություն դադարեցնել ինչ-ինչ պատճառներով, ապա այն ներդրողները, որոնք ներգրաված են այդ ընկերության մեջ, մեր պետության մասին կտարածեն ինչ-որ կարծիքներ, որոնք մյուս ներդրողների համար հիմք կհանդիսանան, պոտենցիալ ներդրողների, որպեսզի Հայաստանի Հանրապետություն գործունեություն ծավալելուց հեռու մնան։ Ես դրան չեմ հավատում մի պարզ պատճառով, որ Հայաստանի Հանրապետությունում վերջին 10 տարում եւ ավել ոչ մի լուրջ ներդրումային ընկերություն սկզբանե գործունեություն չի ծավալել եւ ոչ մի լուրջ ներդրում չի իրականացվել։ Հետևաբար այն ներդրումները, որ իրականացվել են, դա եղել են հանրային, այսինքն պետության, պետական ներդրումներ, պետության պարտքերով փողով, եթե օրինակ, ասենք ասեմ, գիտենք, որ չինացիները օրինակ շինարություն են անում կամ իսպանացիները Հայաստանապետություն ճանապարհ են սարքում, դա ուղղակի այն պարզ պատճառով, որ ասիական զարգացման բանկը ներգրաված է, պարտքը տալիս պետությանը, պետությունն էլ այդ պարտքով վարձել այդ ընկերությունը, այսինքն ներդրում որպես այդպիսին Հայաստանի Հանրապետությունում մեծ տեսանելի ու շոշափելի ներդրում որպես այդպիսին ես վերջի 10 տարում չեմ տեսել։ Նույնիսկ մենք վերջին մի քանի տարում դեպքը աղել, երբ որ տարին մինուսով ենք փակել, այսինքն նշանակում է Հայաստանից ներդրումներ դուրս են գնացել ավելի շատ, քան թե եկել են։ Հետևաբար, երբ որ դա նայում ենք, մենք հասկանում ենք այդ մասով մենք արդեն վատ վիճակում ենք, հա, եւ դրանից ենքոն վատացնելը ես չգիտեմ որն է։ Հակառակ, այսինքն մենք ստեղծելով ավելի լավ պայմաններ հանրության համար, այսինքն արգելելով հավանական վատ հետևանքներ ունեցող գործունեությունները, լինի դա հանք թե ասենք ուրիշ գործունեություն, մենք սկսբանե դաշտ ենք ստեղծում եւ ազդակներ ենք հաղորդում ներդրումային աշխարհին, որ սա այն միջավայրն է, որտեղ առողջ մտնոլորտ է բիզնեսում, մրցակցության մեջ, առողջ ոչ միայն իրավական առումով, այլ նաեւ կենսագործունեության առումով։ Եվ քանի որ նույն բնապահպանության նախարարությունը պարբերաբար նշում է, որ Կովկասը որպես այդպիսի նաև մեր տարածաշրջանը եզակի այրաբնությունով եւ էկո համակարգով, հետեւաբար նաև դա հաշվի առնելով մենք իրավունք ունենք հանքարդյունաբերություն զարգացնել եւ տեղի տալ, եթե կտրուկ գնահատականներ փորձենք տալ շանտաժների, որովհետեւ դրանք փաստեր չեն, դրանք ուղղակի իրենց տեսակետն են, որը իրենց հետևում իրենց շահերն են, հետևաբար հայտում են այդ տեսակետները։ Գործարք, որը ամեն դեպքում հարցեր կարող է առաջացնել, նման գործարքից է այսպես կոչված stream agreement-ը, որը ներդրողներից եւ պարտք տվողներից մի ընկերության հետ է կնքվել, դա շուրջ 60 միլիոնի գումար է, որը դիմաց stream agreement-ը ինչ նշանակում, տեղը ապրանք են տալու, տվյալ դեպքում ոսկի։ Եվ այն ոսկու նախատեսված գինը, որ պայմանագրով գրված է, $400-ը, երբ այս պահին, նույն այդ պայմանագրի կնքման պահին, ոսկին 1000-ից ավել է եղել շուկայում։ Այսինքն, եթե այս պահին հաշվարկենք, ստացվում է 60 միլիոնի դիմաց, կազմակերպությունը, այսինքն տվյալ դեպքում Լիդիան Արմենիան, թե International-ը դա եկան չի, վերադարձնելու է ոսկու տեսքով այնքան գումար, որը կարժանար շուրջ $170 միլիոն այս պահի գներով։ Այսինքն, սրանք գործարքներ են, որ ճիշտ է, ինչ որ տեղ նաև ընկերության որոշելիքն է սա, հա, որովհետև ընկերությունը ազատ է նման պայմանագրեր կնքելու, բայց ամեն դեպքում նման գործարքները, քանի որ նաև պարտքային գործիք են, ինչքան էլ որ մեր հարկային օրենսդրությունը սահմանում է, որ ֆինանսական ծախսերը նախապես հարկման ենթակա գումարից չպետք է նվազեցվեն,
Բայց ամեն դեպքում նման գործակցները կարծում եմ նույն պետության շահերի վրա ազդեցություն ունենալ, հետևաբար դրանք նույնպես պետք է ուսումնասիրվեն, ինչ կարգի գործարքներ են դրանք եւ արդյոք դրանք պետության շահերը չեն նսեմացնում։ Ցանկացած ոլորտում մեծ երբ որ կա տնտեսական մեծ խոշոր խաղացող, որտեղ օտարերկրյա ներդրողներ են եւ հետեւաբար մասնագիտական եւ տնտեսական կարողություններով հզոր խաղացողներ, մեր պետությունը թույլ է, ինչի մենք չունենք այդ ինստիտուտները զարգացած, որ նման դեպքերում ոչ միայն ծառայությունը մատուցելու, բայց պետության շահերը պաշտպանելու առումով։ Այսինքն մենք մեր պետության ներսում պետք է ունենանք վերլուծական կարողություններ, տնտեսական մասով եմ ասում, դա նաև իրավականին է վերաբերվում, որպեսզի մենք կարողանանք մինչև ամեն ինչի սկսելը սկզբում պետության շահերը գնահատել, եւ դրա հիման վրա մենք ինքնուրույն որոշում կայացնենք, ոչ թե հավատանք ուրիշների ներկայացրածին։ Երբ որ ես լսում եմ ընդհանրենք, որ ասում են պետությանը վճարելու են 50 միլիոն հարկեր, իմ համար մեծ հարց առաջանում, նախ արդյոք դա 50 միլիոն է, թե ավելի քիչ։ Եվ երկրորդ հարցը, արդյոք այդ տարեկան 50 միլիոնը արժի այնքան, որ մենք համաձայնվում ենք մի ամբողջ տարածք, եթե ճիշտ ասեմ, ոչնչացնել, բայց տնտեսական կարողություններից զրկել, այստեղ ինչ-որ այլ գործողություններ անելու, եթե չեմ սխալվում, 1000 հեկտարից ավել տարածք։ Այդ հանքը շահագործելով տարին 50 միլիոն ունենալու համար։ Աշխատատեղերը 700-ից 800 sense գնահատականով չեմ էլ հաշվում այդ 10 տարվա ընթացքում, ինչի, որովհետև դրանք հիմնականում լինելու են ցածր կարողություններով մարդիկ, ցածր կարողություններ ընկատվում մասնագիտական, որոնք որ լինելու են վարորդներ, ինչ որ բանվորական աշխատանք իրականացնող, ինչի եմ սա շեշտում, որովհետև սովորաբար երբ որ խոսում ենք FDI-ի մասին, այսինքն Foreign Direct Investment, օտարերկրյա ուղղակի ներդրումներ, երկրները ինչի են համաձայնվում եւ ընդունում նման ներդրումներ, որտեղ ասում են ոչ միայն փող է գալիս, ոչ միայն ներդրում, այլ նաեւ գալիս են նոր տեխնոլոգիաներ, նոր գիտելիքներ եւ ունակություններ։ Հանքարդյունաբերության դեպքում ես կասեի դա բացառություն է, քանի որ դա այն եզակի տնտեսական գործունեությունից մեկն է, որ դու ի սկզբանե սկսելուց գիտես երբ ես ավարտելու եւ այդ ամեն ինչը փակում ես կամ չես փակում, վերցում գնում ես։ Եթե հավատանք նույնիսկ այդ հետազոտությունային, որը ի սկզբանե նախ դրանք գնահատականներ են 15 թվի, արդեն ժամանակը անցել է ահագին եւ պետք է վերագնահատվի, կարծում եմ այդ թվերը ավելի փոքր են։ Եթե նույնիսկ հավատանք այդ 50 միլիոնին, ապա չեմ կարծում, որ այդ 50 միլիոնը այն տված օգուտն է, որ մենք այդ հանքարդյունաբերությունը տեղ ունենալով կարող ենք փակել այդ վնասները, բնապահպանական եւ այլ ընտրանքային այդ ծրագրեր անելու եւ մի բան էլ այդ օգուտ անել։ Եթե այդ տարածքում մենք կարող ենք օրինակ ቱրիզմ զարգացնել եւ տարեկան ինչ որ արտոնություններ տալով նաեւ տեղի փոքր բիզնեսներին եւ ունենալ 10 տարվա մեջ բիզնեսներ, որոնք կմատուցեին տուրիստական ծառայություններ եւ մենք օգուտներ թեկուս տարին 50 չէ 20 միլիոն, հա, հարկերի տեսքով կներգրավեն, կարծում եմ դա ավելի երկարաժամկետ տեսանկյունից, կայուն զարգացման տեսանկյունից ավելի պետության համար նախընտրելի պետք է լիներ, քան հանքարդյունաբերությունը։ Այն պայմանագիրը, որը կնքվել է պետության հետ, կառավարության հետ եւ ի սկզբանե Գեոթիմի, որը հետո դարավ Լիդիան երկու ընկերությունների միացումից հետո, պայմանագրի հավելվածը պարունակում է թվեր, որոնք ի սկզբանե ֆինանսական առաջարկներ են, այսինքն այնտեղ նույնիսկ ներդրումային ծրագիրը չկա։ Օրինակը բերեմ, 12 թվականի պայմանագրում լինում են երկու փոփոխություն հաջորդիվ եւ երկու տարիների տարբերությամբ եւ դրամ դոլար արտադրույթը արդեն 410-ից 480 էր դարձել, իր տեղը չի գտնում այդտեղ, այն առումով, որ այսպես ասած ներդրումային ծրագրի գնահատականը, որը 108 միլիարդ էր շուրջ եւ 410 փոխարժեքով էր ներկայացվել, հաջորդ փոփոխության ժամանակ նույն գումարն է նշվում, երբ արդեն փոխարժեքը 480 էր։ Այսինքն սա ենթադրում է ոչ թե սա անօրինականություն, այլ սա ոչ պաշտաճ վերաբերմունք է անհետևողական եւ ընկերության կողմից եւ պետության կողմից, որը ի սկզբանե պետության առաջնորդին շահնա, որպեսզի նման բաներին, նման թվերի տնտեսական ցուցանիշների ուշադրություն դարձնի, ինչի, որովհետեւ կախված այդ ներդրումների ծավալից եւ որակից
եւ ուղություններից ծրագիրը կլինի կամ իրագործելի կամ ոչ, այսինքն այդ բիզնես պրոյեկտը կհաջողվի կամ ոչ։ Լիդիան internationally երբ որ փաստաթղթեր իրենց կայքում տեղադրված նայում ես, այդ ընկերության ընդհանուր առմամբ ի հայտ գալը 10 տարի առաջ եւ մտադրությունները գործունեություններ ծավալելու ի սկզբանե արդեն կասկածներին հարցում են առումով, թե ինչի են օրինակ իրենք ընտրել Կոսովո, Վրաստան եւ Հայաստան։ Ինչի եմ սա ասում, որովհետեւ այդ երկրները այն երկրներն էին, որտեղ կա, որտեղ բոլորը գիտեին, որ կան հանքեր, բայց կան նաեւ վատ իշխանություններ, կոռումպացված եւ կան չկան ավելի շուտ համակարգեր եւ ինստիտուտներ, որոնք կարող են պաշտպանել հանրային շահը, նաեւ հանքարդյունաբերության հնարավոր վատ հետևանքների դեպքում։ Այդ տեսանկյունից, այսինքն այդ երկրների ընտրությունը ի սկզբանե արդեն կասկածի տակ է դնում։ Եվ հետևաբար նաև այդ ընկերության ընթացքում մի քանի անգամ տեղի ունեցած իր միացում տարբեր ընկերությունների հետ մեկը մյուսին գնում, ճիշտ է, դա ասենք ֆինանսական աշխարհում ընդունված բան է, բայց հաշվի առնելով, որ տվյալ ընկերությունը նաև international-ը, որը 100%-ով հայկականի այսպես ասած սեփականատերն է, Բաժնե Թոմսերը իրենն են, նա գրանցված է օֆշոր տարածքում անգլիական, նաև դա հաշվի առնելով նման ձեռքբերումները մեկի մյուսին, merger-ները այսպես ասած, կամ նույն թեկուս կանադական բորսայում մտնելու պատմությունը, թե ոնց են իրենք այնտեղ հայտնվել, էլի կասկածներ են հարցում։ Նորից ճիշտ հասկանանք, որ սրանք ինչ-որ մեղադրանքներ չեն, այլ կասկածներ պետության համար, այն առումով, որ պետությունը պետքա փորձի իր շահերը պաշտպանել նախ ի սկզբանե չթողնելով նման ընկերությունների մուտքը երկրի տարածք տնտեսական գործունեություն ծավալելու առումով։ Պայմանագրում փոփոխություններ են եղել, արտարժույթը չի ֆիքսվել, բայց ներդրումների գումարը դրամով մնացել է նույնը, եւ երբ որ փաստացի նայում ես ներդրումների գումարին, արդեն իրականացված, դա շատ ավելի մեծ է, քան որը նախատեսված է պայմանագրով։ Հիմա մի տեսանկյունից նայելով կարելի ասել, հա դե լավ է, էլի շատ ներդրում է արել, բայց չէ, դա տենց չի, այդ ներդրումը կապիտալացվելու է, որը հետո ամորտիզացիաների միջոցով ծախսա դառնալու եւ էլի պակասացնելու է պետության այսպես շահը, որը ստանար, հա, որտեղ չենք մոռանում, որ պետության կարճաժամկետ շահն է հանքարդյունաբերության հարկերը, այլապես այնտեղ շահեր չկան արդեն։ Երբ որ ցիանիդ ենք ասում, այդ քիմիական տարն ենք նշում, պետք է հասկանանք, որ կան երկրներ, նույնիսկ երկրներ, որոնք արգել են ընդհանրապես այդ քիմիական նյութի օգտագործումը, եւ այդ երկրներից են Գերմանիան, նույնիսկ մեր հարևան Թուրքիան, եւ ԱՄՆ մի շարք նահանգներ, որոնք շատ մեծ վնասներ են կրել հենց այդ կարգի գործունեության արդյունքում, օրինակ Մոնտանա նահանգում, ինչեւ հիմա մարդիկ խմելու ջուրը առնելով են, կամ ինչ-որ հատրուկ ֆիլտրած կայաններից են խմելու ջուր ստանում, որովհետև անցելա շուրջ 20 տարի ընդեղ այդ հանքը փակվելա, բայց նույն կարգի եղանակով նկատի ունեմ հանքարդյունաբերության արդյունքում, մարդիկ այնպիսի վնասներ են կրելու, պետությունը շարունակում է կներել վնասներ, որ հասկացել են, որ դա ընդհանրապես շահավետ չի, վարկելել են։ Օրենսդրությունը տալիս է հնարավորություններ նույնիսկ ուղակի վերցնել ու դադարեցնել գործունեությունը հանրային շահերից ելնելով։ Հիմա թե ոնց ենք այդ հանրային շահը գնահատում եւ ձևակերպում, դա այլ հարց է։ Իհարկե դրան նաեւ պետքա պատրաստ լինել, որ հետեւելու են իրավական քայլեր նույն այդ ընկերության կողմից, եւ դա պետք չի դրանից վախենալ, դա էլ է նորմալ։ Ես հավատում եմ նրան, որ պետությունը կարող է դրանից շահած դուրս գալ, եթե իրականացնեն պաշարժ ստուգումներ ոչ միայն բնապահպանական, այլ նաեւ ֆինանսատնտեսական գործունեության, առայն որ պետության շահը, որը նախատեսում էին ստանալ թույլտվություն տալով, գնահատվում է միակ անգամ եւս, եւ կարծում եմ պետությունը չի ստանալու այն շահը, որը որ թեկուզ 5 տարի առաջ ակնկալում էր նույն հարկերի տեսքով ստանալ։